Հայաստանի ըմբշամարտի ֆեդերացիան բողոքարկել է հունարոմեական ոճի ըմբի 98 կիլոգրամ քաշային Արթուր Ալեքսանյանի եզրափակիչ գոտեմարտը Փարիզի ամառային Օլիմպիական խաղերում։ Ալեքսանյանը եզրափակչում գոտեմարտում էր Օլիմպիական խաղերի բրոնզե մեդալագիր, աշխարհի ու Ասիայի չեմպիոն, ասիական խաղերի հաղթող իրանցի Մուհամմադ Հադի Սարաֆիի հետ և 1-4 հաշվով զիջել է մրցակցին, արժանանալով արծաթե մեդալի։ Արթուր Ալեքսանյանը հույս ունի, որ արդարությունը կվերականգնվի։ Այստեղ ոսկե մեդալի համար էի եկել, բայց բոլորը տեսակ, թե ինչ կատարվեց իմ գոտեմարտի ժամանակ, դրվագներից մեկում իրանցին բիշը երկու ոտքով մեր գոտեմարտի տարածքից լրիվ դուրս էր եկել, և ես մարզիչներին ասացի, որ բողոքարկեն։ Այդ դեպքում մեկ միավոր պետք է ինձ տային, բայց փոխարենը երկու միավոր տվեցին իրանցին բիշին, ևս մեկ միավոր բողոքարկելու համար։ Վստահ եմ, այդ դրվագում մեկ միավորը պետք է իմը լիներ։ Չկար լարվածություն, քանի որ սա իմ երրորդ եզրափակիչն էր և 4-րդ Օլիմպիական խաղերը։ Պարզապես այսպիսի մրցաշարերում, այն էլ եզրափակչում, անգամ թեթև մանրուկները կարող են լուրջ հարցեր լուծել, նշել է Արթուր Ալեքսանյանը։ Հավելենք, որ Հայաստանի բողոքարկման գործընթացին կմիանա նաև կառավարությունը։